ճանապարհի վրա ոչ արգելք է տեսնում, ոչ շատ հարելով գալիս է։ Ժամանակը կգա, այդ նույն լեքսիկոնով մենք իրանց պատասխան կտանք։ Պայթունը եղավ, այդ ժողովրդը միանգամից բռնկվեց։ Իրան ես ոչնչություն եմ համարում։ Խոշտանգում են, կան մահացածներ, զգում եմ, որ կան մահացածներ, չեն դիմացել, բավականին մահացածներ կան։ Վիշապը շատ լավ պարգևա տալու խոյերին, ինքը անընդհատ կենդանակերպը փոփոխվելուց անընդհատ խոյերի միշտ առաջնահերթ է պահում և խեզգետիներին։ Երեսաթեքում վիշապը երկոյակներից ու գույսերից, գույս տղամարդկանց, ոչ գույս աղջիկներին, հիմնական ուրախացողները թող լինեն խոյերը և խեզգետինները։ Ես գիտեմ, ում եմ խայթում և ում չեմ խայթում, օձն է ասում, ականջիս։ Բարձ ես հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք հայտնի էքստրասենս Սոսե Բաբանին։ Բարձ ես Տիկին Բաբան։ Բարձ ես։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարը ձեր ներկայությամբ լուսավորելու համար։ Ես էլ եմ շնորհակալ, անհամբեր սպասել եմ ձեր հրավերքին ու մեծ ցանկությունով նստած եմ վայելելու ձեր տաղավարը։ Շնորհակալ ենք, Տիկին Սոսե, թերևս փորձենք արդեն շուրջ 40 օր է մնացել, ինչ ճանապարհենք 2023 թվականը և դիմավորենք 2024 թվականը, այլ կերպ ասած ճանապարհենք նապաստակին և դիմավորենք հզոր վիշապին։ Ինչ ունեցանք այս տարի, ինչու մենք այս տարի բնականաբար ունեցանք մեծ կորուստներ և մարդկային, և տարածքային, և թերևս ամենակարևոր կորուստը Արցախի կորուստներ, ինչու 2023 թվականը կրկին, ինչպես 2020 թվականը նշանավորվեց հայազգի համար կորուստներով, և ինչ սպասել արդեն 2024 թվականին, արդյոք այդ դաժանությունների կորստի շղթան շարունակվելու է նաև 2024 թվականին։ Շնորհակալություն, կոնկրետ տեղին հարցեր տվեցիք, ուրեմն երբ որ արդեն ամեն տարի փակում ենք, մտածում ենք մեր հայ ազգից, յուրաքանչյուր ոք մտածում է ինչ ենք արել, ինչ ենք ձեռք բերել, ինչ ենք կորցրել։ Ցավով եմ ասում, որ 23 թվականը մեր համար եղավ ահավոր, ահավոր, մինչև հիմա ծանր ենք տանում Արցախի այն տարհանումը, որ մինչև հիմա մենք չենք հաշտվում այդ մտքի հետ, մեզանից թող յուրաքանչյուր ոք չհաշտվի այդ մտքի հետ, որովհետև մերը գալույա, որ կարողանանք հաշտվենք։ Տարին փակում ենք ձեր բերուներով, ասացի, կարելի ասել 23 թվականի համար ես չեմ անդրադառնում, թե թոշակներ ավելացավ, չավելացավ, ես ընդհանրապես միայն խաղաղության ջատագովն եմ, ես պետք է խաղաղ ապրենք, որ կարողանանք այդ 1000 դրամ ավելացածը, 10000 դրամ ավելացածը բարով խերով օգտագործենք, ամենամեխը խփում եմ այն կարևոր կետին, որ մեր համար դա պնդացում է, մեխը խփենք, պնդացում է, դա կոչում մեր երկրի համար, բայց չունեցանք այն կարևոր նշանակությունը, որ այսօր ես նստած եմ ու ճիշտ շատ էներգետիկայով լեցուն տեղ եմ նստած, բայց եթե հարց ուղում եմ արդեն մեր ապագայի, հոգիտ արդեն ջարդուխուր դա լինում, ջարդվում է, հետո մենք ինչ ենք անելու։ Այսպես զուգահեռականներ եմ անցկացնում, նապաստակը վախկոտ, կարծես թե նապաստակի տարին այդ վախի զգացողությունը մեզ էր տարված, բայց հայ ազգը վախկոտ չէր, գործը արած գործերն էր, կարծես թե հետ տարածաշրջանային առումով, որ իրանք եկան համարձակ ռիսկով, իրանց ասացի տեր կանգնեցին, ու մենք սուսուփուս իրանց հանուն իբրև խաղաղության դարաշրջան ենք մենք գնում, հանուն իրանց խաղաղության մեր և ինչու չէ իրանց խաղաղության դարաշրջանի իրենց պատվերը մենք կատարեցինք, այսինքն ինչ գրեցին թղթի վրա, կարծես թե մեզ վախեցնելու համար, որ այս շրջանները եթե
cam anclavnere, 7 anclavnere, 7 gyughere, yete duk mer mez tramadrek, megri mijanskam mez tramadrek, aisinch bartsunk mez tramadrenk, uremen menk petk e storagrenk khaghutyan paymanagire 2 tek, aisink yev Azerbaijan-a yev Hayastan-a, bats incher enk tesnum, el chigitem. Չգիտեմ, ստեղ Ալիևի դերակատարումը ինչի է այդքան վեհու, չգիտես, հապարտ, ինքը ճակատը բաց գալիս է, ոչ որ մենք գոյություն չունենք, այսպես ճանապարհի վրա ոչ արգելք է տեսնում, ոչ շանթահարելով գալիս է, Ալիև, այս որ ես նորից եմ ասում, ախր չեմ ուզում անդրադառնամ, բայց բազմիցս անցել եմ, թեկուզ Աղավնոյի հանձնումը, ասում Աղավնոն դրանով չի բավարարվելու, ասել ենք ոչ մի բան, ոնց որ Աղավնոն կա, Լաչինը կա, այդնուձևով պետք է մենք սկուտեղով մատուցենք մեր թշնամիներին, արեցինք, մի գուցե դա մեր վարչապետի կողմից քայլեր, գութը շարժվելու, որ ես քո ասած պատվերը ընդունեցի, գոնե դրանից դու երես մի ար, բայց կրկնել եմ չէ նորից, որ ախորժակ ուտելուց է բացվում և ինչքան ախորժակ ունի դեռ, որ ասել եմ, այդ դրա վրա չի, ինքը Արցախը արդեն կողքա քաշել, մտածում է Հայաստանի սահմանամերջ շրջանները խախտի ու մտնի Հայաստանի տարածք. Էլի ժողովուրդ կային, ասեն, որ fake edge-երը, չգիտեմ, այդ fake edge-երը ինչի են ասում, ինչի է այսպիսի բան ասում, ախրեկենք բոլորս ժողովրդական խոսքը ասում է, արի ծուր նստենք, ճի զրուցանենք, հիմա ծուր նստենք, արեցիք, սատանք, աղավնոտանք, որ փրկենք Արցախին, Արցախը ժողովրդը, որ կարողանա խաղաղապրեք, Արցախը տանք, որ Հայաստանի ժողովրդը չվնասվեն, հիմա եկել են Սյունիք, պետք է ասենք Սյունիքը տանք, որ Երևանը պահենք, վերջում էսպես ջերմուկով, այոց ձորով տանք, որ ես մեկը պահենք, տանք, ես մեկը պահենք, հասարակ լոգիկա, որ մենք ինքը գտել է մեր թույլ կողմը, երբ որ ընդունվում ես բարձրագույն ուսումնական հաստատություն կամ որևէ մի հաստատություն ու զգում ես կոնկուրսը մեծ, դասախոսը այնպիսի խաչաձև հարցեր է առաջարկում, որ թույլ կողմը բռնի, կարողանա հեշտությամբ 2 նշանակի, որովհետև կոնկուրսը կարողանա ուսանողին 2 նշանակել, իբրև իր խիղճը հանգիստ լինելու համար, հիմա ինքը մեր այդ թույլ կողմը բռնելը, որ այսպես արդեն իրանք այսպիսի մի գիծ են վերցրել, այս տարածաշրջանը կտամ Էմյուսը պահելու համար, այսպես գալիս ենք արդեն ավարտին, վերջերս վարչապետը որ ասաց, ես զարմացա, որ համաժողովում Մակի, այ Մակի, իբրև կոչվում է միջազգային ազգերի կազմակերպություն, բայց ես դրանց առած գործից 1% ընդհանրապես հույս չունեմ, որ իրանք կարող են մեզ աջակցել ու մենք կարողանանք իրանց ասածով առաջնորդենք, հետ գամ, վարչապետը ասաց, որ հիմա ցավալի է, որ ես ամեն մի տարածաշրջան հանուն խաղաղության ստորագրում եմ, որ մենք լավ ապրենք, 2 երկրներով, հարևան երկրներով լավ ապրենք, բայց ինքը ասեց, որ Ալիևը նույնիսկ ասում է Արեմտյան Ադրբեջան Հայաստանի տարածքին, ես դա ասել եմ վաղուց 2 տարի առաջ, որ ինքը ոչ միայն Արցախի վրա է, իրան դեմքից նայելով զգում ես, որ դա հոտոտելու է գալիս, հոտառություն ինչքան լավ տեղեր կա, ինչքան հարուստություն կա, Սյունիքը համարվում է, եթե ինքը Սյունիքը բռնագրավեց, ամբողջ Սյունիքը, պղնձամոլիբդենային գործարան, ջերմուկում, ջերմուկը, մենք ավելի հարուստ ենք, ազնվությամբ եմ ասում, այդ արդեն ոչ թե տարածաշրջանին ծանոթ եմ ասում եմ, այլ բնատուր ձևով, որ ինքը մեխը հենց խփել է Սյունիքի տարածաշրջանին, նավթի պաշարները կամաս-կամաս նվազում է, նորից նոր պաշարումների որոնումի, նորից նոր պաշարները դա Սյունիքի տարածաշրջանն է,
ջերմուկն է, վայոց զորն է, ինչու՞ չէ երասխն է, այդ էլ ինչ մնաց, և խիստ դրելը, որ պետք է անկլավները բնակեցվեն, ինչի է մի քիչ Փաշինյանը ձգձգում, իր վրա դա մի ուրիշ ձևով ազդում, կամ Արցախը դատարկվեց, էթնիկ զուտում կատարվեց, լավ, տեղից անցնենք, որովհետև Փաշինյանը խիստ չի խոսացել մակում, ես զարմացած եմ, ինչի սպասեցին պատերազմը, վերջանա, էթնիկ զուտում կատարվի, այդքան մահեր կրկնակի վերջում, այդ բենզալցակայանի պայթունից այդքան ահավոր սարսափելի պայթուներ տեղի ունենա, նոր մակից ինչ-որ ներկայացուցիչներ գան, տեսնեն ինչ է կատարվել, և Ստեփանակերտում մի քանի հոգի անտեր, անտիրական, որ հնար չունեն, իրենց համար մեռնելը կամ էստեղ, կամ այնտեղ միևնույն է, մնացել են, մի 10 հոգի մնացած կլինի, բերում են ադրբեջանցիներ, այդ 10 հոգուն խոսացնում են ՄԱԿ-ի ներկայացուցիչների կողքը, որ տեսնում եք, իրանք ասում են, մենք այստեղից չեն գնա, ադրբեջանցիները մեզ ոչ մի վիրավորական խոսք չեն ասում, մեր նկատմամբ ուշադիր են, կամ Հագայի կամուրջի վրա, Հակարի կամուրջը, հա, կամուրջը, որ ստիպողաբար, հարկադրաբար, ինչ անի մարդ, ես էլ լինեմ, այդպես կլնեմ, ավտոմատը ցույց են տալիս, կյանքի մահու կռիվ, մեր ներկայացուցիչների, Արցախի ներկայացուցիչների հարկադրաբար ումից հարցրեցին, վերցրեցին տարան, որ ճշտորական շարքային մարդը ասում է, գնում եմ, Փաշինյանը դավաճանա, ես մեկը դավաճանա, չեմ ուզում գնամ դավաճանական երկիր, ես կուզեի Ադրբեջանում մնամ, եղբայրական ժողովուրդ, հարկադրաբար ստիպել են, ՄԱԿ-ի ներկայացուցիչները արձանագրվում են, տանում են, որ ոչ մի մենք էթնիկ զուտում չտեսանք, չտեսան այն երեխաներին, որ չգիտեմ, նորածնից մինչև 16 տարեկան երեխաներին, ախր չեմ ասի, ուզում նորից արթնացնել, արցախցիներ են լսում, նորից ցավերը մոր մոքենք, ինչեր արեցին, այդ կադրերը նույնիսկ տեսել եմ, ես մի շաբաթ հաց ու ջրից ընկել եմ, մեր վերևները հաց ու ջրից չեն ընկնում, այ դրա համար էլ շատ-շատ եմ մտածում, որ գործը տեղին չեն անում, ձևականություն առաջ, երբ որ մենք դպրոցական տարիներին, չգիտեմ, 45 թվից է, չէ՞ ՄԱԿ-ը ստեղծված, երբ որ այդ ժամանակ մենք ասում էինք ՄԱԿ, միջազգային ազգերի կազմակերպություն, բանը հասնում էր դեղ, միանգամից թրի նման կտրվում էր, հիմա բոլորը ձևական են դարձել, իրոք Թումանյանի ասած խոսքերը, որ ուժեղի մոտ միշտ թույլն է մեղավոր, կամ այդ պատվիրակության եկածները համարվում են որպես Բաքվում հաստատագրված Թուրքիայի բարեկամ երկրների դիվանագետներն են, պատկերացնում եք, Թուրքիայի բարեկամ երկրները եկել են, ինչ պիտի անեն, ՄԱԿ-ն արդեն իրանց օգտին աշխատում, մենք արդեն ով ենք, մնացել է մեր խելքը, ամեն անգամ այս տղավարիս խնդրում, աղաչում, աղերսում են, որ հարգելի հայեր, դուք արտասահման սփյուռքում տարածված ձեր գյուտերով զարմացնում եք ամբողջ աշխարհին, հետո շատ եք փոշմանելու, գոնե այսօր, որ էլի ուշ չէ, բանը բանից անցած չէ, գոնե հիմա ձեր այդ գյուտերով ներքին կարգով եկեք, հասեք Հայաստանը փրկեք, որ մեր Արցախը մեզ վերադառնալու է, թող մի քիչ էլ իրանք, չգիտեմ ինչ անեն, շինություններ անեն, գլուխները գովան, վաղ թե ուշ այդ հողը չի կարողանալու, որ վայել են, կամ մերն է, կամ գերեզմանատուն է, այդ երկու վարիանտ է, հնարավոր չի, որ ադրբեջանցին ուրախ-ուրախ միշտ այդպես է չէ լինում, և որ մեխանիկորեն ստանում ես, բարձրանում ես դեպի վեր, այդ նույն բարձրությունից էլ այնպես ես ընկնում, որ ակամայից լռում ես, ասում ես, այդ անող ինչի ես բարձրացա, որ կարողացա այդ բարձրությունից ընկնեմ ու ջարդփշուր դառնամ, հետքերս կորի, այդ նույնը ալի եմ նալնելու, իսկ ինչ վերաբերվում է իրանց այդ ամպագորգոր խոսքերին, բան, ես ասում եմ, ժամանակը կգա, այդ նույն լեքսիկոնով մենք իրանց պատասխան կտանք։
Կգա, դրա ժամանակը կգա անպայման։ Պտիկին սոսը իդե բանրադարձանք Արցախին, թե այսօր Արցախը գտնվում է Թշնամու տիրապետության տակ, այնուամենայնիվ Արցախի հետ տեղի ունեցած վերջին զարգացումները դեռևս հանելուկ են մնում, շատ հարցեր դեռևս մնում են հանելուկ գաղտնի, հարցերից մեկն էլ այդ պայթյունն էր, հա, իրականում այդ պայթյունի հետևում ովքեր են կանգնած և ինչ նպատակ էր հետապնդում այդ պայթյունը։ Ուրեմն ադրբեջանցիները նախորոք թիրախ են պահել, թիրախավորել են մենզալցակայանը, շատ լավ իմանալով, որ ժողովուրդը չունեն սարսափի մեջ են, չունեն համապատասխան լիցքավորում բենզինի, որ կարողանան առողջ-փառող հասնել Հայաստան կարող ճանապարհի մնան եւ իրանց հետ ադրբեջանցիները մի վատ բան կատարեն, դա շատ լավ իմանալով։ Իրանք, ես լրիվ հստակ 100%-ով, ինչպես տեսել եմ 15 զինվորների ադրբեջանցիների մատնելը խառը այդ երևույթի մեջ, այդ նույն ձևով էլ տեսա, միշտ ասել եմ, Վայ Աստված ջան, պոկվեն, դուրս գան, այդ անցակետերից դուրս գան, նորմալ առողջ ձևով հասնեն հայրենիք, բայց ինչ եղավ, դիտավորյալ ձևով պայթեցրեցին թուրքերը, որ տեսել են, որ բոլորը հավաքված են, մի այնպիսի խցանումներ էր այդ Բաքի կողքը, որ բոլորը ինչ են արել, ծակծկել են, որպեսզի կարողանան համապատասխան բենզինը արագ վերցնեն ու գնա, խցանումներ չլինի, մեկը գնում է գնա, ավելորդը գնում է գնա, արդեն իրանցը չի պրծավ, այնքան որ կարողանան մի բակ, փոքր բակ բենզին վերցնեն ու ճանապարհվեն։ Այդ ընթացքում տեսնում էի, որ բոլորի շորերը, որ անց կբացես, առաջին այդ շիթը քո վրա է, չէ գալու, բոլորի հետ կատարվում է այդ ու երևույթը, պայթունը եղավ, այդ ժողովրդը միանգամից բռնկվեց, բենզինն էլ այնպիսի հատկություն ունի, բռնկվում է ու վերջ։ Այսինքն ծրագրավորված, որ կարողանան ևս մեկ անգամ մեզ այնպիսի ցավ պատճառեն, դե գնացեք վախեցեք, որ մենք ամեն ինչի ընդունակենք, վախի սինդրոմը դրել են մեր մեջ, վախը դրել են մեր մեջ ու ճանապարհ է, որ դուք պետք է ամեն ինչին ենթարկվեք, ինչ առաջարկ տալիս ենք, դա լինի տարածաշրջան, դա լինի, չգիտեմ, բարձունք լինի, բանը Մեղրի միջանց կլինի, Շամշադինի գյուղերը լինի, Սյունիքը լինի, ինչ որ ասում են, պետք է խոնարհ ծառայի նման ենթարկվեք։ Իրանք այդ ծրագիրն են բռնել մեր նկատմամբ։ Տիկին սոսը, իսկ այս ամենում ինչ դերակատարում ուներ Արցախի շուրջ 10 օրյա նախագահը Սամվել Շահրամանյանը, որովհետև նրա գալուց հետո, հա, նրա ընտրվելուց հետո, 22 պատգամավորների քվեով նրա ընտրվելուց հետո Արցախում սկսվեց ավելի դաժանությունները սկսվեցին հենց նրա ընտրվելուց հետո, ով էր նա, ինչ ծրագրով էր եկել և իրականում ինչ դերակատարում ունեցավ այս ամենում։ Այդ Սամվել Շահրամանյանը ինքը արդեն բանից անցած, պրծած, որ մարդիկ սողամահ են լինում, իբրև ձևական, Արայիկ Հարությունյանը գիտի իր դատավճիռը ոնց է լինելու, ստիպված ինքնակամ հանձնելը, ճիշտ է, մեղավորություն ուներ, ինքը պետք է, երբ որ միտեղ ճշմարտությունը ժողովրդին չեն ասում, ինքն էլ է լուր մնում իրանց նման, այդ դեպքում մեղավոր է, բայց ինքը ես համարում եմ ինքը ով էր, որ կարողանար, այս անտեր թուղթն է, ով այս թղթի տակ ստորագրում է, որ ես Արցախ աշխարհը համարում եմ Ադրբեջանի մաս ու մեզ տարերով ստորագրում եմ, ուզում ա Սամվելը լինի, ուզում ա Ֆիլիպոսը լինի, այս թուղթը վավերացված ա կոչվում ու վերջ։ Իսկ Սամվելը կարա մեզ հայտնել, որ այս գործի մեջ կամ վարչապետն է, մեր Հայաստանի վարչապետը տեղյակ ա և ինքը ասել էլ ա, որ ինքը տեղյակ ա, որ այս երևույթը պետք է լիներ, չգիտեմ, իրան ես ոչնչություն եմ համարում, ինքը ոչ մի ինչ պիտի աներ, որ փոխվեց, ասի իբրև այս կորցրած, ուժասպար դարձած մարդը, որ մնացել է մենակ կմախ, կասում են 3 օրվա կյանք ունի, ինչ պիտի անեք, որ Աստված դրա հոգի տա ու կարողանա շնչի, կարողանա գոյատևել, դա հարցը արվածը վերջացրած, ստորագրված, ինքը իրաբերանով հայտարարած, որ
Քանի անգամ ենք բոլորս լսել, է Սամվելը ինչ, ովը, էլ ինչ պիտի, ինքը փոխի, ես զարմացա, որ փոխվեց, այդ ժամանակաշրջանում նա… Հենց այդ փոփոխությունը, ինչ-որ տեղից ծրագրված փոփոխություն էր Տիկին Սոսը, որպեսզի ավելի պետական ապարատները թուլացնեն… Այո, այո, պետական, որպեսզի կարողանան իրանք իրանցից իմանում են, որ ինչ անելու, իրանցից սկսեցին, պետական ապարատները թուլացրեցին, քանի որ տևեց, այդքան արագի մեջ Արցախաշխարհը դատարկվեց, մարդիկ ամեն ինչ թողեցին, մարդասիրական ոչ մի բան Ադրբեջանի կողմից չկար, գոնե մարդիկ իրանց ապրուստի միջոցները, չգիտես, մեքենաներ տրամադրեին, արագ, դուրս են գալիս այդ մարդիկ Արցախ աշխարից, այդպիսի բռնի ուժով դատարկ, տկլոր, մարդիկ Մարտունուց եկել են, հասել են Ստեփանակերտ, մտածելով, որ բարեկամի տամ 200 հյուրը գալվեն, հետո որ հետ են գնալու, անպայման մտածել են հետ գնալու խնդրով, բայց եկել են ու դատարկ եկել, ես ունեմ կապի մեջ, ես ամենօր, եթե իմ Facebook-յան էջին մի գուցե հետևում եք, անընդհատ եւ բուժման առումով, եւ աջակցելու հոգեկան վիճակը, որ ինչքան մարդահեղել բենզալցակայանի մոտ այրվել են, նույնիսկ եղել է մեկի մայրը, հայրը, ամուսինը, իրանք մեքենայի կողքն են կանգնած եղել իր տղայի հետ, ինչքան եմ իրանց աջակցել, իմ վերջին ամենալավ ձեռքբերումը, որ 2 տարի առաջ այդ աղջիկը պետք էր գար հանգամանքների բերումով, ամուսնացել է, երեխա չունի, ամեն տարի հաշվետվություն փակելու համար ամեն հարցով պետք է ինքդ քո եսի առաջ խոսաս, տարին փակում եմ, գոնե մի լավ գործ ես արել եմ, բայց ամենակարևորը, որ 2 տարի բալիկ չունեմ եւ եկավ տարահանումից հետո եկավ իմ մոտ, սիանսներ արեցի, ասեցի հաստատ հղիանալու ես այսօր, ասում Տիկի Սոսե ջան, ամուսինս գործից եկավ, ի միջալոց փոքր ինչ-որ գործերի տեղավորվել են ու մի փոքր տորտ, որ արագիլը երեխային բերում է, ասում է, հայրիկը բացում է, հայրիկ, ես արդեն ճանապարհին եմ, դա այնքան հուզիչ էր իմ համար, գիտեմ աշխարհի ամենամեծ լավ գործն եմ արել, որ մեկը գոնե այդքան տարապելուց, այդ ստրեսներից, այդ հիվանդությունները ձեռք բերած, ինչ որ միտեղ ձեր քես մեկնում ու տվյալ մարդուն ուզում ես օգնել, շենացնել, ընտանիք կազմել, մայրական այդ հոտը զգա, երեխայի հոտը զգա, որ աշխարհում ամենալավ 2 հոտ կա, հացի հոտը, երեխայի հոտը, հացից իրանց կտրել էին, բայց իր հայրենիքում եկավ, մայրացավ. Ամեն հարցով ուզում եմ ես ոնց որ լավ գործի մասի մի բան ասեմ, բայց ափսոս, որ նապաստակը գնաց, փախա, մեր համար լավը չէր, ճիշտ է, փափ կա մազի, բայց վախկոտ է, իսկ հիմա վիշապը գալիս է Ադրբեջանի համար, մեզ չի թունավորելու, ինչ արել է, սովորաբար, եվ որ բնությանը նայում ենք, բոլոր խոշոր գիտնականները, ամենափոքր օրինագից հայտնագործություն են անում ու դառնում է համաշխարհային մեծ հայտնագործություն, ապրելակերպ, կենսակերպ է դառնում։ Հիմա այս տարի 24 թվականը վիշապը ասել է, դուք ձեզ շատ է թունավորել, բանը, Ադրբեջանը ձեզ շատ է թունավորել, ես այդ բոլոր թույները հենց տարի սկզբից շպրտելու եմ դեպի իրանց, որ թույները ճիշտ է, վիշապի թույնը առողջարար է, բայց չափաբաժնից եթե ավելը, ինչքան թունավորում է ամբողջ օրգանիզմը եւ ոչ ոք չի կարողանա վերականգնի, հիմա մենք ոտք ենք դնում այդ տարածաշրջանի մեջ, 24 թվի մեջ, որ կարողանա վիշապը պարզ տեսնում, էլի, որ այդ Ալիևն էլ է, ինչ որ սենց իր հայացքը վիշապը չի սիրի, չի սիրում, չգիտեմ, այդպիսի հայացներ չի սիրում, մի քիչ դեբիլոտ հայացներ վիշապը չի սիրում, եւ իր մոտ այդ երևույթը կա, երևի միտք կտա մեր հզորներին, եթե ես իմ կարողությունները վիշապը, բուժիչ հատկությունները ձեզ եմ պահում, իսկ չափաբաժնով իրանց սպանում եմ, ուրեմն բարի մարդիկ, հայ արմատներով մարդիկ, ձեր եմ հզոր ուժը, իմ հետ արթնացեք,
Vishapa talu e înkhnats martkan spyurkum, vor anum e spyurk ashkhari hamar, u chen anum mart, vonc tsnvumen, jura petke khmem tsaravem, hatsa piti utem, chapabajines chavelatsnem, stamokse khangarvi, shat utem, es bana tshumes kar bartsa tshum kstanam. Իրական կյանքն է, որ ասում եմ, մի հասարակ օրինակից ստեղծում եմ մի մեծ երկրագունդ, մենք մի բջիջ ենք, չէ՞, մոլորակի մեջ մարդ արարածը մի փոքր բջիջ է, ո՞նց եմ սնվում, ո՞նց եմ օգտվում, այդ նույն ձևով էլ պետք է ամեն մի հանրապետություն սնվի իր համար, իր մարսողությունը կատարի նորմալ ձևով, իր երեխաներով, թոռներով, ծոռներով, այդ գալույը այդ ժամանակը, որ մենք կարողանալու ենք. Ես մեծ տարիքով պրեզիդենտներին ասում եմ, իրանք համարում են դարի մոհեկաններ, այդպես են, չէ՞, ասում մոհիկաններ, հիմա Բայդենը հանդիսանում է բոլորի համեմատ այդ մոհեկանը, որ վերջին բաներն է, էլի արդեն փշրանքներն է, գոնե սթափվի, երկրի խաղություն բերի, ասի վերջին պահը մի լավ բան անեմ ժողովրդին ինձ հիշելու համար, մարդ ինչքան ապրում է, այնքան աշխարհից բան է սովորում, գոնե սովորի խաղաղ ապրելու վիճակը, տաք ապրելու վիճակը, ձեր տաղավարից ասել եմ, հիշացնեմ, որ ընտանիքի մեջ 100 տարեկան կինը անկողնային երկու սինակներով վառարան է վառում, ասել է Բալիկ ջան, բեր իմ մրսում եմ, բեր իմ վառարանն էլ վառի, ափի մեջ, մոխրի մեջ կրակը բերելա վառել, տատը ասելա, թորնիկս, ծորնիկս մահը վրա հասած, ես ընդամենը ժամերի խնդիր ունեմ, բայց քեզանից մի բան սովորեցի ու նոր եմ մեռնում, գոնե վերջի մոհեկանը Բայդենը կարողանա այդ միլիա բանը անի ու իրանից սկսվի խաղաղություն, որպես հզոր տերություն։ Հուսանք տիկին Սոսե ջան, եւ կուզենայի նաեւ անդրադառնայինք, թե ինչ վիճակում են գտնվում Բաքվի, Բերթում, Արցախի նախկին նախագահները եւ առհասարակային բոլոր արևանգված մարդիկ, ովքեր ցավոք գտնվում են Բաքվի բանտում։ Մեր նախկին նախագահները, միչեւ մեր նախագահներին ես այն տանջամահ որ անում են մեր սովորական զինվորներին անհետ կորազները, որ հիմա բանտերում են, իրանց միացավ ես տարհանման ժամանակ Բաքվի նախագահները և ճանապարհից բռնի ձևով վերցնես ու տանես քո ուզած ձևով պատժես, քո ուզած ձևով դատավարություն տաս, կարելի ասել ցմա բանտարկություն, ոնց կարելի է աշխարհը գույր աչկերը փակել ու Ադրբեջանի մասին գոնե մի դրական բան ասի, սարսափելի վիճակում են, շատերը ինֆարկտ են ստանալու, ոնց աշխարհը չի խառում, մարդ հայ է բանտարկված, հայն է այնտեղ, իրանք վատ գործ չեն արել, ուրիշները ուրախանում են, այդ ուրախացող մարդիկ ավելի վատ գործեր են անում, հիմա ժամանակը չէ՞ էլի, որ ասենք երկրի նախագահները կերել են, խմել են, կամ ինչ են արել իրանց կերածների դիմաց, դե հիմա թող պատի, ոչ, Ադրբեջանը այդ իրավունքը չուներ, թող այդ իրավունքը գար գոնե Հայաստանում իրանք իրանց պատիժը ստանային, իրանք ով են, որ մեր անձին իրանք էլ են շատ վատ բաներ արել, տարել են իրանց մարդասպան հերոսացրել են, մարդասպանին հերոսացրել են, իսկ մեր աշխատավոր, մեր երկիր պահող մարդկանց տարել են ինչ ուզես, հենց ոնց ասեմ էլի, մի հատ շոր են գցել վրայով անցնում, մեկս որ Արցախի դրոշով, դա պետականություն է, դա հարգանք է, դա պատիվ է, եւ որ վերին ազիաներից կամ Ալիևը տվյալ երկրի ղեկավարն է կանգնում Արցախի դրոշի վրա, դա ինչ մարդ, ինչ հույսեր պետք է փայփայենք, ամենավերջի ստորությունը նա կանի, մարդկանց վրա էլ այդպես կանցնի ու անցնում է, ու հույսը հավատ չունեն, բայց կծնվի 24 թվին, դրա ելքը կգտնի, տա Աստված առողջություն իրանց բոլոր դեպքում որպես մարդ, որպես չգիտեմ ինչ, ես ամենաշատ շեշտը դնում եմ այն
զինվորներին, որ անտեղի անտեղի գերեվարվել են ու Տեր Աստված են կանչում ամեն օր մի լույս բացվի ու ասում են լույսը չբացի, որովհետև գալու է ինչ-որ դաժան ճակատագիր, մահից ավելի բետար մոտիկացում են ցույց տալիս այդ Ադրբեջանի ոհմակները։ Այսինքն բոլոր արևանգվածներին գերեվարվածները խոշտանգվում են Բաքու։ Խոշտանգվում են, կան մահացածներ, զգում եմ, որ կան մահացածներ, չեն դիմացել, բավականին մահացածներ կան, վեպարզա իրանք ինֆորմացիոն դաշտը փակ են պահում եւ կարող է ստիպողաբար էլի, ինչպես տարհանման ժամանակ ասացին, այդ նույն ձևով էլ այնտեղ են ասում, որ մեզ լավ են պահում, մեր բժշկական, վիրահատական միջամտություններ, բան նորմալ անում են, բայց ոչինչ էլ չեն անում, ավելի լավ են մեռնել, քան Ադրբեջանում գերի ընկնել։ Շատ լավ։ Տիկին Սոսե, եւ ուզում եմ ամփոփենք լավատեսական նոտայով, անդրադառնանք վիշապի դրական հատկանիշներին եւ մասնավորապես ու մեջ ժպտալու վիշապը 2024 թվականին։ 2024 թվականին ամենալավագույն հարցը, դրական էներգետիկայով լեցուն հարցը, վիշապը շատ լավ պարգևա տալու խոյերին, ինքը անընդհատ կենդանակերպը փոփոխվելուց անընդհատ խոյերի միշտ առաջնահերթ է պահում և խեզգետիներին, որ խեզգետիներին ունեն անալիտիկ ուղեղ, խոյերին էլ ունեն լավ կանք, ինքն էլ ունի սկուտեղով մատուցելու համապատասխան պաշար իրանց կարգավիճակը պահելու համար, երբ օրյակներին շատ լավ է, շատ վատ է պահելու, ինչ ասեմ, մեր վարչապետը երկ օրյակ է, բայց ինչ բնակտուր ես զգում եմ, երեսաթեքում վիշապը երկ օրյակներից ու գույսերից, գույս տղամարդկանց, ոչ գույս աղջիկներին, հիմնական ուրախացողները թող լինեն խոյերը և խեզգետինները։ Շատ լավ տարի է իրանց համար սպասում, անամփեր թող սպասեն գալիք 24 թվին, որ լավ այդ բնագավառի մարդի թող իրանց խելքի զոր տան, իրանց պաշարը դնեն մեջտեղ դեպի հաղթանակ։ Ինչպես դիմավորենք վիշապին, որպեսի ամբողջ տարին վիշապը բարեկուտ գտնվի մարդկանց հանդեպ։ Ուրեմն պետք է մի ժպտալ, թեկուզ անկախ նրանից, որ մենք վատ կարգավիճակի մեջ ենք, մենք մեր ամբողջ ներքին էներգիան հավաքում ենք ժպիտ պարգևելու բոլորին։ Վիշապը սիրում է բոլոր ժպտացողներին, ես անակնկալ եմ մատուցելու։ Երբ որ չես ժպտում, սիրտը տխուր է, բոլորը կհիասթափեն։ Դրա համար ասասվածքի մեջ կա ժպիտը ամբողջ աշխարհին, թե թշնամին է տեսնում, թե քո դրկից հարևանը, թե հարազատը, ժպիտը պարգևի բոլորին, որ այդ էներգիան ստանան ու այդ էներգիան բումերանգ է, որ մենք հասնենք մեր նպատակին։ Միայն ժպիտ է սիրում և չխայթել առանձին, ես եմ ասում, ա խայթողը, մեկին չխայթեք, էի բարեգութ մարդիկ, դուք իրավունք չունեք, բարեգութ եղեք, իրավունք չունեք սովորական մարդուն խայթելու, ես գիտեմ ում եմ խայթում և ում չեմ խայթում, օձն է ասում, ականջիս։ Շատ լավ, Տիկին Սոսե, շնորհակալ եմ նման հագեցած զրույցի համար, մենք տարեվերջին արդեն կհանդիպենք և առավել առարկայական կխոսանք, թե ինչպես դիմավորենք վիշապին, ինչ հագուստով, ինչ կերպ և ինչ դրական էմոցիաներ հաղորդենք վիշապին, որպեսի վերջինս նույն էմոցիաները փոխանցի նաև մեզ ամբողջ տարվա ընթացքում։ Շնորհակալ եմ լավատեսական նոտայով ամփոփելու մեր զրույցը, շնորհակալ եմ այն լույսի ու ջերմության համար, որ թևածեց մեր տաղավարում ձեր ներկայությամբ։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, անչափ։